Լինում է, չի լինում, դեպարտադիր չի, որ բոլոր պատմությունները սկսեն այսքան ծանրալի։ Նյու Յորք, 54 տարի առաջ, Միլֆորդ հյուրանոցում ծնվեց մի գաղափար, որը փոխեց պրոֆեսիոնալ խաղերի ողջ պատմությունը։ Վիլֆրեդ Բիլը եւ իր գործընկերները ստեղծեցին ֆենտեզի սպորտի առաջին կանոնները։ 1963 թվականի օգոստոսին ստեղծվեց ֆենտեզի սպորտի առաջին լիգան՝ The Greater Auckland Professional Pigskin Prognosticators League։ Անդի Մուսալիմասը դարձավ առաջին ֆուտբոլային լիգայի հիմնադիրը Kings X սպորտային բարում։ Կանանց համար առաջին լիգան հիմնադրվեց 1974 թվականին։ Հաջորդ երկու տասնամյակների ընթացքում ֆենտեզի ֆուտբոլի խաղացողների թիվը հասավ 1 միլիոնի։ Խաղացողները սովորաբար կարդում են թերթեր, վիճակագրական տվյալներ և կազմում են իրենց թիմերը, օգտագործելով բարում եղած գրիչները, թղթերը և հաշվիչները։ 1999 թվականին Yahoo-ն գործարկեց ֆենտեզի ֆուտբոլի առաջին վեբկայքը։ Yahoo-ի հաջողությունից հետո ստեղծվեցին տասնյակ կայքեր։ Նոր հազարամյակը իր հետ բերեց ֆենտեզի ֆուտբոլի 12 միլիոն խաղացողներ, ինչպես նաև ստեղծվեցին տարբեր լիգաներ՝ NBA, MLB, NHL, MLS և այո, նույնիսկ կիբերսպորտը։ 2016 թվականին Vivaron գործարկեց իր ֆենտեզի սպորտի հարթակը։ Եթե դուք սիրում եք ֆենտեզի սպորտը, ապա Vivaron այն վայրն է, որտեղ կարող եք շփվել, մեկնաբանություններ թողնել, կիսվել և մրցել ձեր ընկերների հետ։ Ֆենտեզի սպորտը այն հարթակն է, որտեղ հմտությունները երաշխավորում են ձեր ակնթարթային հաղթանակը։ Vivaron, ստեղծիր քո լավագույն թիմը։ Բարև ձեզ, սարգելի ռադիոլսոներ, սիրելի ֆուտբոլասերներ, մարզասերներ, լրատվական ռադիոյի եթերում Vivaron Fantasy հաղորդաշարի հերթական թողարկումն է, ես Ռոբերտ Գասպարան եմ և այժմ առանց ժամանակ կորցնելու անցնենք մեր այսօրվա հյուրերին, rfootball.com կայքի լրագրող, մարզական լրագրող և նաև սիրված տրոլ ֆուտբոլ in Armenia AG-ի հիմնադիր, իմ լավ ընկեր Manchester United-ի երկրորդ բակու և ֆուտբոլ ֆենտեզի մասնագետ Հայկազ Մկրտչյան, ողջույն Հայկազ, և նաև մյուս հյուրը Սպարտակ Պետրոսյան, բուկմեյքերների ռեյտինգ կազմակերպության ներկայացուցիչ, աշխատակից և Բարսելոնա ֆուտբոլային ակումբի պաշտոնական ֆանակումբի, Հայաստանում պաշտոնական ֆանակումբի հիմնադիր, նախագահ, ողջույն Սպարտակ։ Ողջույն։ Պարոնակ, դուք ամբողջությամբ այսպես սպորտի ֆուտբոլի մեջ լինելով, երևի Հայկազին սկսենք, Հայկազ, երկար ժամանակ ինչ զբաղվում ես ֆենտեզի ֆուտբոլով, ժամանակ տրամադրում ես, արդյոք ուշ չէր ֆենտեզի ֆուտբոլի մուտքը Հայաստան, ուշացած չէ։ Ողջույն Ռոբերտ, շնորհակալություն հրավերի համար։ Ուշ չի կարելի ուշել, եթե հիմա է եկել, ժամանակը երևի հիմա է ավելի համապատասխան դրան, նախկինում գուցե այնքան հետաքրքրություն չառաջացներ մարդկանց մոտ, հիմա բավականին մեծ թվով ֆուտբոլասերներ խաղում են ֆենտեզի, հետաքրքրվում են ֆենտեզիով և բավականին հետաքրքիր նախաձեռնություն է ֆենտեզին և լավ է, որ Հայաստանում թեկուզ հիմա կա ֆենտեզի։ Դե դու որպես վաստակավոր ստաժով ինչքան ժամանակ է դախտիք չէ։ Որպես 2 տարի։ Իսկ արդյունքները լավ, դու գո՞ ես քո արդյունքները, այստեղ կարող ես ավելի լավ։ Երևի կարող եմ ավելին, ավելի շատ պրեդիկտորն եմ, ավելի լավ ցուցանիշներ ցույց տալիս։ Ֆենտեզիով ոչ այդքան լավ, բայց վատ էլ չի։ Դե դու հիմա անգլական պրեմիեր լիգան է մեզ մոտ, դու էլ որպես Մանչեստեր Յունայթեդի և հատկապես անգլական ֆուտբոլի երկրպագու, պետք է որ ցույց տաս քո լավագույն որակները։ Սպարտակ, դու ավելի շատ կազմակերպչական այսպես աշխատանքներով ես զբաղված, արդյոք ժամանակ լինում է, որպեսզի քեզ տրամադրես վիրտուալ այսպիսի խաղերի։ Օրա շաբաթական 1 տուր, 2 տուր նա հաշվենք մաքսիմում, եթե խոսքը գնում է պրեմիեր լիգայի մասին, դրա համար ընդամենը պետքա այդ 1 շաբաթվա մեջ 1 ժամ, 2 ժամ ազատ ժամանակ տրամադրել այդ ամեն ինչը կազմակերպելու համար, այնպես որ փորձում եմ հնարավորինս ամեն տուրում գոնե խաղալ, հետևել ու կազմը ադապտացնել այդ տուրի խաղերին։ Ոչ միշտ ստացվում, բայց ընդհանուր այս տարվա պրեմիեր լիգան փորձել եմ ամբողջ տարին խաղալ։ Շատ բարի, մարզավիճակը պահելու համար պետք է իհարկե ամբողջ մրցաշրջանի ընթացքում խաղալ, իսկ ես հիշեցնեմ, որ մեր նախորդ հաղորդման հյուրերն էին Հայաստանի հավաքականի սիրված ֆուտբոլիստ Կարեն Դոխոյանը և ռադիոհաղորդավար Ստերո Պոհանյանը և Մանչեստեր Յունայթեդ անունն ընտրած Կարեն Դոխոյանը կարողացել է մեր նախորդ հաղորդման ընթացքում հաղթանակ տանել 34 միավոր, Ստերո Պոհանյանը վաստակել է 31 միավոր, Ստերոփին ասում ենք ցտեսություն, Կարեն Դոխոյանը 34 միավորով չկարողացավ գերազանցել մեր լավագույն արդյունքը գրանցած Մինասյան Հարությունի
ցուցանիշը 59 միավոր է հիշեցնեմ հավաքել։ Պարոնակ, ես ձեզ հաջողություն եմ մաղթում այսօրվա խաղում, որպեսզի դուք գուցե դուք այսօր կարողանաք ձեռնոց նետել Հարություն Մինասյանին եւ նրա հետ խաղալ եզրափակիչ տուրում, ասեմ, որ հաղթողը Վիվարո ընկերության կողմից ստանալու է հատուկ գավաթ եւ մրցանակ, որի անունը դեռևս մենք չենք ասի, որպեսզի ինտրիգը շարունակի մնալ մինչեւ վերջ։ Եվ նաեւ առաջարկում եմ զբաղվել մեր վերադառնանք մանկություն, Վիվարո ընկերությունը վերջերս գործի է դրել իր նոր ժամանցային խաղը, Չինգաչունգ, բոլորս էլ ժամանակի խաղացինք, եւ հիմա այդ Չինգաչունգի օգնությամբ ձեզ առաջարկում եմ որոշել, թե ով է սկսում այսօրվա մեր հանդիպումը։ Ես ասում եմ Չինգաչունգ, դուք խաղում եք, գնացինք։ Մեկից Չինգաչունգ սկսում է Սպարտակը, Սպարտակ ընտրում ենք թիմի անունը, երկար կարճ կապ չունի, ՊԲ Երևան դնենք, Պենյա Բլաուգրանա Երևանի պատվին, այո, Պենյա Բլաուգրանա Երևան, եւ դասավորությունը 3-5-2 ընտրված է, բացատրես ինչու Սպարտակ, ինչու 3-5-2 բացատրեմ, սորաբար ֆենտեզի սպորտում, երբ լիգան մեկնարկում է, առաջին տուրից առաջ խաղացողները ընտրվում են ու որոշում են ըստ իրենց սովորական հաստիկի, այսինքն եթե օրինակ վերցնենք Ռոբերտո Ֆերմինոն ինքը հաստիկով կիսապաշտպան է, թեպետ հիմա խաղում է արձակուրդ դիրքում։ Քանի որ այդպիսի ֆուտբոլիստները շատ են Պրեմիեր լիգայում, ավելի լավ է շեշտը դնել 5 կիսապաշտպանի վրա, քան օգտագործել 3 հարձակվող։ Շատ բարի, շատ գրագետ բացատրություն։ Մենք հիմա տեսնում ենք նաև մեր օրացույցը, 37-րդ տուրի հաշվետու ու 37-րդ տուրի հանդիպումները, Everton Watford, West Bromwich Chelsea, Manchester City Leicester, Sunderland Swansea, Middlesbrough Southampton, Bournemouth Burnley, Stoke City Arsenal, Crystal Palace Hull City, West Ham Liverpool եւ տուրի կենտրոնական հանդիպումը Tottenham Manchester United։ Ահա միջակայքում ձեր երկուսի թիմերի ընտրության, եւ հիմա Հայկաս դու ես ընտրում քո թիմի անունը եւ դասավորությունը։ Թիմի անունը Yerevan United։ Հիշենք Հիշենք, այո, հարգանքի տուրք մատուցենք, ժամանակին այսպիսի թիմ կար Հայաստանում, դասավորությունը 4-4-2 հենց անգլիական, դասական անգլիական այն ժամանակներ, երբ իհարկե Անգլիայում Մանչեսթեր Յունայթեդ իհարկե դրա լավագույն ճատակողներ, եթե դու հիշում ես, այո, Ֆերգյուսոնի Մանչեսթերը, Բեքհեմ, Գիգս, Սկոլսկին, Յորք Գոլ, դա կլասիկա է իհարկե։ Եվ քանի որ Սպարտակն է սկսում, նա էլ կընտրի թիմի դարպասապահին։ Դարպասապահ կընտրենք Տիբո Կուրտուային Չելսիից։ Ընտրեցինք Տիբո Կուրտուային, 31 միլիոն դու ունես, եւս միջինը 36 միլիոն, մոտ 36.5 միլիոն եվրո կամ ֆունտ կամ ինչպես կցանկանաս այլ ֆուտբոլիստներ ներելու համար։ Հայկաս դրամ յեն Տոտենհեմի դարպասապահ Ուգո Լյորիս, շատ հետաքրքիր է, Ուգո Լյորիս ենք ընտրում, ես չմոռանամ հիշեցնել, որ Ուգո Լյորիսի մրցակիցը Մանչեսթեր Յունայթեդն է, որի համար Պրեմիեր լիգան արդեն նշանակություն չունի։ Դե, չես կարող ասել, տեսնենք թե ինչ կլինի, եւ եւս 3 պաշտպան հիմա պետք է ընտրի Սպարտակը։ Ընտրենք Վերտոնգենին Տոտենհեմից։ Բավական։ Եկեք, բայց չընտրենք էլ իրան, եկեք Դենի Ռոզին ընտրենք Տոտենհեմից։ Դենի Ռոզ, Ռոզը վստերը կարող կիսապաշտպանների մեջ է ընտրված, Դենի Ռոզը։ Եթե այդ լավ չէ։ Այո, Դենի Ռոզը կիսապաշտպանների մեջ է ընտրած։ Walker-ին փորձենք։ Walker։ Walker-ն էլ, կարող Walker, 40 միլիոն։ Վերտոնգենը լավ է։ Վերտոնգենը մաչելի էր։ Կոմպանին էլ կարող է մաչելի լինել։ Կոմպանին դեպ շատ մաչելի է, ուզում ես նայեմ Կոմպանիի գինը, ես նախորդ մեր հաղորդման ընթացքում ես Կոմպանիի էի նայում, խնդրեմ 7 միլիոն ընդամենը Կոմպանիի նախորդ խաղում, եթե ֆենտեզի խաղացող լիներ եւ Կոմպանիին ընտրած լիներ, միանշանակ միավորներ կբերեր։ Հաշվի առնելով որ Լեսթերի դեմ են խաղալու, եւ հաշվի առնելով որ տանն է եւ Լեսթերը դուրսը գրեթե գոլ չի խփում, ոչինչ, հիմա ամեն ինչ փոխվում է, դրա համար հաջորդ թե կընտրենք Նատանիել Կլայնին։ Լիվերպուլ գնացինք Նատանիել Կլայն, 33 միլիոն ձախից ներքևը, ահա, ահա մեր Նատանիել Կլայնը, եւ մի հոգու են ունենք ընտրելու, կընտրենք եկեք կընտրենք Անտոնիո Վալենսիային։ Վալենսիա Մանչեսթեր Յունայթեդի կիսապաշտպանը դարձել է քո, եկեք փորձենք ուրեմն այդ դեպքում խաղալ Բեյնս, Լեյտոն Բեյնս Էվերտոնից։ Լավ ընտրություն է, Էվերտոնի մրցակիցը Ուոտֆորդն է եւ Լեյտոն Բեյնսը կարող է այն առաջինը հետաքրքիր գործողություններով աչքի դնել եւ ամենակարևորը արդյունավետ ֆենտեզի ֆուտբոլի համար։
Courtois, Vertonghen, Klein, Leighton Baines. Ես իհեսնեմ, որ դիրքը որևէ կապ չունի, այստեղ մեծ մոտ Klein-ը կենտրոնում է, բայց դա որևէ նշանակություն չունի, որտեղ կարևորը մեծ մոտ իհարկե Vivaro Fantasy-ում եւ Fantasy Football-ում կարևորը պաշտ նոմինալ պաշտպան լինելն է։ Հայկաս 4 պաշտպան, 1 գծով ցանկացած, դու գիտես արդեն։ Pablo Sabaleta, Manchester City-ից։ Հարցը համոզված է Sabaleta-ի հարցում։ Միավոր բերող ֆուտբոլիստ է։ Եթե խաղան, եթե խաղում է Sabaleta-ն, իսկ եթե ախոտ խաղում կար, հույս ունեմ այս խաղում էլ կլինի։ Հույս շատ լավ բան հույս է, եւ ահա, եւս 3 ֆուտբոլիստ Հայկաս։ Jan Vertonghen, Tottenham-ից։ Սպարտակի մամուտքում ասում եմ մի բան չանեմ։ Jan Vertonghen-ն էլ ընտրեցինք։ Եվս երկուսը Կոլարով Սիթիից, Ալեքսանդր Կոլարով 28 միլիոն, վերջերս եթե հիշում ես Ալեքսանդր Կոլարովին Գվարդիոլան ինչ կտանքների ասես, որ ենթարկեց կենտրոնական պաշտպանի դիրքում օգտագործեց անգամ, դրանից ավելի կատաստրոֆիկ բան ես երբեք չեմ հիշում անգամ ֆուտբոլիստ։ Այո, շատ, բայց եթե եզրում եք։ Եվ Լորան Կոսիելնի։ Լորան Կոսիելնի 33 միլիոն, այո, Արսենալն բավական հաջող հանդես գալիս, Արսենալն էլ վերջերս լավ թափ է հավաքել եւ մոտեցել է լավագույն քարյակին։ Եվ Լյորի, Սաբալետա, Վերտոնգեն, Կոլարով եւ Կոսելնի, Հայկազ ուշադիր, դու ունես 1 ֆուտբոլիստ ընտրելու Մանչեսթեր Սիթիից, այլևս, այսինքն Դե Բրոյնե, Սանե, Ագուերո, դրանցից որևէ մեկին եթե ընտրելու։ Եվ սկսենք։ Կիսապաշտպաններ, Սպարտակ, Կոուտինյոն, Լիվերպուլից։ Ֆիլիպե Կոուտինյո Մարտում Բարսելոնան է ցանկանում գնել։ Կողմ ես որ Բարսելոնա տեղափոխվի։ Չէ, ճիշտն ասած, թող մնա Լիվերպուլում։ Լիվերպուլը Բարսելոնայի առաջին երկրորդ ակումբն է, որ որ ավելի հետաքրքիր։ Պետք է բացատրել ինչու պետք է Կոուտինյոն տեղափոխվի Լիվերպուլ, ես նույնը հիմա չկա։ Ես էլ եմ համաձայն, որ Կոուտինյոն տեղ չունի պարզապես Մանչեսթեր Բարսելոնայում տեղ չունի։ Ամեն դեպքում Ինյեստային արդեն փոխարինող է։ Հա, բայց ինքը այդքան ներքև չի խաղա։ Ինքը այդքան ներքև չի խաղա, համաձայն եմ Ռոբերտի հետ։ Եկեք ավելացնենք Քրիստիան Էրիքսենին։ Վաո։ Էրիքսենը ամենաթանկարժեք ֆուտբոլիստներից է, 56 միլիոն։ Դե փողը տվել է գործածենք։ Կարևորը խելքով ծածենք։ Ավելացնենք Էդեն Ազարին։ Եվս մեկ գնում բավական թանկարժեք։ Համեմենք այս ամենը Կևին Դե Բրուինեյով։ Օ, դու առանց հարցակով ես ստերեոտիպին ուզում խաղաս։ Հա։ Կևին Դե Բրուինը 49 միլիոն։ Մի կիսա պաշտպանել ունենք։ Հեսա նայենք ցուցակով։ Այո, եւս մի կիսա պաշտպան։ Գյուլֆի Սիգուրսոնին վերցնենք։ Սիգուրսոն։ Չէ, լավ չենք ուզում։ Գյուլֆի Սիգուրսոն։ Նոր եկած նոր եկած ապրանքը որ չի զերջում մեզ մոտ այդպիսի մի փոքր եկեք չէ եկեք Վիլֆրիդ Զահային վերցնենք, եթե ինքը հարցակողների մեջ չի, հարցակողների մեջ է ինստուտը։ Եկեք մի հատ գալա Crystal Palace ուղակի մտնել։ Այնա Վիլֆրիդ Զահա, մենք տեսանք որ նա հարցակողների մեջ էր։ Crystal Palace Վիլֆրիդ Պանչոնին հասած չեմ ուզում իրան Townsend-ին վեր, չէ, դա լա շատ թանկ ստացում, հա։ Բայց նելա շատ թանկ։ Եկեք ուղղակի վերցնենք։ Լավ ֆուտբոլիստը լավ գին ունի։ Արսենալ կարելի՞ա, Արսենալ։ Կարելի՞ է, իհարկե, Արսենալ։ Չեմ սիրում այդ թիմը, բայց փորձենք։ Կասերլան չի խաղալու, Ռեմզին խաղում է վերջերս եւ բավական մաչել են, այ։ Ալեքսիս Սանչեսին են հարցակվող են վերցրել, հա։ Այո։ Հարցակվող։ Լավ, եկեք կիսապաշտպան, ուրեմն ընտրենք Արոն Ռեմզին, որպեսզի մի փոքր էկոնոմի անենք։ Ահա, գնացինք։ Կիսապաշտպանությունը պարզ է, շատ թանկարժեք կիսապաշտպանությունը, ես քեզ ասեմ, Սպարտակ դիևս 30 միլիոն դու պետք է ծախսես գրմիչինը երկու հարցակվողի համար, տեսնենք կարողան ես տեղավորվել թե ոչ, եւ Հայկազերտն է 4 կիսապաշտպան, գնացինք։ Վիլյան։ Վիլյան։ 29 միլիոն։ Վիլյան։ Ուիս ունեմ Վիլյանը քա։ Ես էլ ուիս ունեմ Պեդրո։ Էդեն Ազար, Էլի Չելսի։ Ազար։ Առանց Մխիթարյանը խաղում։ Ինք կարծիքով Մխիթարյանը հնարավոր է նույնիսկ չմասնակցի այդ խաղին։ Ընդհանրապես United-ը հնարավոր է այդ խաղին չմասնակցի։ Չէ, մենք հիշեցնենք, որ վերջին տուրում էր միայն Ժոզե Մորինյոն խոստացել երիտասարդական թիմը անել մարզադաշտ, իսկ այնտեղ էլ Crystal Palace-ն է լինելու մրցակից։ Եվս երկուսը։ Ում խոստումին ես հավատում, Ռոբերտ։ Անգլական լրագրողների։ Եվ եւս երկուսը ում կարելի ընտրել։ Ում ուզես։ Արոն Ռեմզի։ Արոն Ռեմզի։
Արսենալից մի հոգի էլ չէ կարող ենք որ ես հիմա որ բացենք տեսնենք ընդհանուր կոկազմը տեսնենք այո եւս մի հոգի կարող ենք դրել գրանիտ ջակա գրանիտ ջակա վերջին վերջերս բավական հաջող հանդես եկավ գրանիտ ջական իսկ ահա 19 միլիոն դու կարող ես հարցակողների մեջ էլ ընտրել եւ ամենաթանկարժեք հարցակողներին դրան դեռ կհասնենք Սպարտակ քո հերթն է հիմա լինելու երկու հարցակողներ ներելու բայց ես մինչեւ այդ առաջարկում եմ մենք փոքրիկ ընդմիջում կատարենք պարոնայք հարգելի ռադիոլսողներ մի փոքր ընդմիջում հետևենք օրվա լրացին որ ստոք վերադառնանք տաղավար եւ կանցնենք մեր ամենահետաքրքիր հատվածին Vivaro ստեղծիր քո լավագույն թիմը Vivaro, ստեղծիր քո լավագույն թիմը։ Հարգելի ռադիոլսողներ, Vivaro Fantasy-ն շարունակում է լրատվական ռադիոյի եթերում Հայկաս Մկրտչյան եւ Սպարտակ Պետրոսյան հյուրերն են մեր այսօրվա եւ երկու հարցակողներ են մնացել յուրաքանչյուրին ընտրելու Սպարտակ ու երկու հարցակողին խնդրեմ միջին քո ընտրելու հնարավորությունը 33 միլիոն միջին դու պետք է ընտրես Ալեքսի Սանչեսին ընտրել չես կարողանա։ Դատ մտնենք Manchester City։ Manchester City Սերխո Ագուերոն չի խաղալու։ Գաբրիել Ջեզուս ընտրեցինք Ջեզուսին եւ 55 միլիոն էլ ունես։ 55 միլիոն էլ ունենք, դա կարող ենք օգտագործել։ Մի հատ Tottenham ունենք Kane-ի արժեքի չկանա։ Չարժ այս թվումը։ Ա Kane չենք էլ կարող։ Kane չենք էլ չեք էլ կարող, ինչեւ այս էլ չեք կարող։ Լավ։ Ուրեմն փորձենք Leicester գուցե Manchester City-ի հետ խաղում։ Չեմ։ Arsenal, Liverpool։ Դուք ձեզ հակասում եք Ռոբերտ։ Liverpool, Everton։ Everton, Lukaku-ն շատ թանկ է, չարժին այլ։ Վայ։ Հայկազը կարող է իրեն թույլ տալ, օրինակ, Kevin Mirallas կարող է վերցնել։ Չէ, եկեք մի հատ էլ փորձենք Chelsea-ում Diego Costa-ն շատ թանկ կլինի։ Շատ։ Բաչոյն չի խաղում։ Ինչ կներա պատտվում էս ֆենտեզիում։ Այո։ Ընդհանրապես տրանսֆերը ինչ ու կայուն։ Կները թանկացել։ Եկեք Alvaro Negredo դնենք։ Բայց ախր Negredo-ն է ֆիլտր անել մինչև 55 միլիոն ու հարցակվող։ Կարող ենք։ Դենանք ու՞մ առաջարկում։ Կարող ենք։ Մինչև Պայստայիններ էլ չպետք է ընդունենք։ Չէ։ Քանի որ մեզ մոտ Պայստայինները առայժմ չունեն ֆունկցիա խաղի ընթացքում, օրվա ընթացքում մասնակիցները փոխելու Պայստայիններին, բայց այդ ֆունկցիան անպայման կներառվի շուտով։ Պայստայինները ընտրվում են ավտոմատ ամենացածր գնի սահմաններում։ Քալյու Վիլսոնին ամենավերևը։ Բենտեկեն կարող։ Բենտեկը կարող է։ Լավ, համոզեցին, Բենտեկին։ Բենտեկը։ Քրիստիան Բենտեկը 45 միլիոն, ոչ չի։ Եվ ավակին Սպարտակ։ Ավակին կվերցնենք Գաբրիել Ժեզուսին։ Ամենաերիտասարդ ավակ, այո։ Տիբո Կուրտուա, Յան Վերտոնգեն, Նաթանիել Կլայն, Լեյտոն Բեյնս, Ֆիլիպե Կոուտինյո, Քրիստիան Էրիքսեն, Էդեն Ազար, Կևին Դեբրոյնը եւ Աարոն Ռեմսի, կիսապաշտպաններ Գաբրիել Ժեզուս եւ Քրիստիան Բենտեկե, Պենյա Բլաուգրանա, Երևան Սպարտակ Պետրոսյանի թիմն է։ Հայկաս, կողնորոշվել ես արդյոք միջին 80 միլիոն եվրոյով ես գնելու։ Ռոմելու Լուկակու։ Գնացին Լուկակու 79 միլիոն։ Եվ ունես 81 միլիոն։ 81 միլիոն Դիեգո Կոստա։ Դիեգո Կոստա, գնացինք։ 79 միլիոն էլ Դիեգո Կոստան է։ Շատ, 2 միլիոն 700 հազար փոխանցիր ինձ։ Եվ այսպես Սուգո Լյորիս, Պավլո Սաբալետա, Յան Վերտոնգեն, Ալեքսանդր Կոլարով, Լորան Կոսիելնի, Վիլյան Ազար, Ռեմզի, Ջակա, Լուկակու, Դիեգո Կոստա։ 4 քաղաքի ներկայացուցիչ, եթե չեմ սխալվում, բոլորը հիմնականում Լոնդոն։ Դորի Սազար, Կոստա, Ռեմզի, Ջակա, Կոսելից նրանք բոլորը Լոնդոնից են, Վերտոնգեն։ Մենք ասենք, ինչպես Մանչեսթեր Յունայթեդի երկրորդ բաղադրը որ չկա, բայց Եվ դու տվեցիր այդ հարցը Հայկաս, ի դեպ։ Հերոսացողների մտքով հիմա կանցնի, բայց ամեն դեպքում Յունայթեդի համար Պրեմիեր լիգան արդեն ավարտված է։ Ինչու՞ երկրորդ բաղադրը համար էլ ավարտված։ Պրեմիեր լիգան, այո։
Premier League-ն այո, իսկ Եվրոպա լիգան ոչ։ Եվրոպա լիգայում շատ մեծ հույսեր կա, տեսնենք ինչ կլինի։ Շատ բարի, ես մի փոքր առաջարկում եմ ծանոթանալ, թե ինչպիսի կազմ է ընտրել Vivaro Fantasy-ի մեր մասնակետը, որից հետո արդեն կշարունակենք մեր զրույցը հյուրերիդ։ Անգլիայի Premier League-ն արդեն մոտենում է եզրագծին եւ այս տուրում արդեն կարող ենք իմանալ, թե ով կհրճակվի չեմպիոն։ Իհարկե խոսքը Chelsea-ի մասին է, որը West Bromwich-ին հաղթելու դեպքում ժամանակից շուտ 2 տուր առաջ կհրճակվի Անգլիայի Premier League-ի ընթացիկ մրցաշրջանի հաղթող։ Fantasy Sport-ի կազմ ընտրելը այս շաբաթվա համար ինձ համար բավականին հաճելի գործընթաց էր, քանի որ շատ հեշտ էր ընտրել այն ֆուտբոլիստերին, ովքեր ամեն ինչ անելու են առաջիկա տուրում աչքի ընկնելու ու արդյունավետ խաղալու համար։ Դե ինչ դարպասապայի դիրքում ընտրել եմ Լոնդոնի Chelsea-ի Thibaut Courtois-ին։ Պաշտպանության կենտրոնում ընտրել եմ 4 ֆուտբոլիստերի՝ Phil Jagielka-ին Everton-ից, David Luiz-ին Chelsea-ից, Dejan Lovren-ին Liverpool-ից ու Jan Vertonghen-ին Tottenham-ից։ Կարծում եմ, որ Everton-ը խնդիրներ չի ունենա Watford-ի հետ դիմակայությունում, իսկ նույն David Luiz-ը, որ նույնպես ներկայացնում է Chelsea-ին, ամեն ինչ անելու է, որ West Bromwich-ը չկարողանա գտնել Thibaut Courtois-ի դարպասի բանալին։ Ինչ վերաբերվում է Tottenham-ի պաշտպան Jan Vertonghen-ին, ապա վերջինիս թիմը մրցելու է Manchester United-ի դեմ, որ ընդամենը 1 օր առաջ է խաղացել Սելտայի դեմ Եվրոպա լիգայի խաղարկությունում ու դժվար թե մարտական կազմով դուրս գա եւ փորձի հաղթել Tottenham-ին։ Այդ իսկ պատճառով կարծում եմ, որ Լոնդոնյան ակումբը կարողանա անառիկ փայլ սեփական դարպասն այդ խաղում։ Կիսապաշտպանությունում ընտրել եմ հետեւյալ ֆուտբոլիստներին՝ Leroy Sané-ին Manchester City-ից, նրա թիմակից Kevin De Bruyne-ին, Լոնդոնի Chelsea-ի առաջատար Eden Hazard-ին ու Everton-ի ֆուտբոլիստ Ross Barkley-ին։ Սանեի ու De Bruyne-ի ընտրությունը պայմանավորված է նրանով, որ Manchester City-ին պետք է ամեն ինչ անի, որպեսզի առաջիկա տուրում հաղթի Leicester-ին եւ կարողանա շրջանցել Liverpool-ին եւ ինչու՞ չէ ավելի բարձր հորիզոնական զբաղեցնել։ Այդ իսկ պատճառով կարծում եմ, որ այս երկու ֆուտբոլիստները ամեն ինչ անելու են աչքի ընկնելու, գոլի հեղինակ դառնալու նաեւ գոլային փոխանցում կատարելու համար։ Ինչ վերաբերում է Eden Hazard-ին, ապա վերջինս չի կարող պաս տոնել առիթը չեմպիոնական խաղում գոլ կամ գոլային փոխանցում հեղինակելու համար, եւ կարծում եմ, որ շատ արդյունավետ կգործի առաջիկա մրցավեճում։ Everton-ի կիսապաշտպան Ross Barkley-ն ընտրել եմ այն պատճառով, որ Watford-ի դեմ խաղում բավականին լավ հնարավորություններ կա հակագրողների ժամանակ արդյունավետ գործելու, գոլային փոխանցում կատարելու եւ գոլ խփելու համար։ Հարցակման կրակակետում ընտրել եմ Romelu Lukaku-ին ու Gabriel Jesus-ին։ Լուկակոն արդեն մի քանի տուր է ինչ նվազեցրել է իր գոլ խփելու հաջողականությունը եւ կարծում եմ, որ հենց այս խաղում նա կբարելավի իր ցուցանիշները Պրեմիեր լիգայի ընթացիկ խաղարկությունում, ինչի պատճառով էլ ընդգրկել եմ նրան իմ թիմում։ Ինչ վերաբերում է Գաբրիել Ժեզուսին, ապա երիտասարդ բրազիլացի ֆուտբոլիստը արդեն վերգտում է իր խաղը վնասվածքից հետո ու կարծում եմ, որ նա կարողանա արդյունավետ գործողության պաշտի ընկնել Լեստերի դեմ մրցավեճում։ Թիմի ավակ նշանակել եմ Romelu Lukaku-ին։ Դե ինչ, այսքան էր ֆենտեզիի իմ կազմը, մաղթում եմ հաջողություն առաջիկա տուրում ու թող հաղթի ուժեղագույնը։ Հարգելի ռադիոլսողներ, մենք վերադառնում ենք, լսեցինք Vivaro Fantasy-ի մասնագետի կարծիքը եւ իր ընտրած թիմը, եւ ավարտելով Հայկազ Մկրտչյանի թիմի կառուցումը, ավակին մոռացանք նշենք, ավակը կլինի Eden Hazard-ը։ Eden Hazard։ Համոզված ես։ Այո։ Ձեր վերջնական պատասխան։ Հաստատ Սպարտակն էլ է հարցնում, հաստատ։ Ես առաջարկում եմ Լուկակոյին։ Ամեն դեպքում Գաբրիել Ժեզուսից լավ ավարտել։ Դա մի մոռացիր տրոլ ֆուտբոլին արքայի ներկայացնել, որ հետրիկանի հաստատ ավելի լավը կլինի։ Իսկ տրիպլ կեպտեն չկա այստեղ ակտիվացնելու ֆունկցիա։ Առայժմ ոչ, բայց ընթացքում նույնպես կլինի։ Դա եւ հիմա պարոնակ ավարտվում է Անգլիայի առաջնությունը, ինչպես կգնահատեք այն։ Հայկաս։ Ընթանուր արմամբ այդքան էլ հետաքրքիր առաջնություն չստացվեց, քանի որ արդեն United-ը պայքարի առաջնության կեսերից պարզ էր, որ Chelsea-ն չեմպիոն կդառնա, ու Manchester United-ի երկրպագունների համար էլ ուղղակի 4-րդ տեղի համար պայքարելը ճիշտ է, վերջին տարիներին դա է թիմի նպատակը, բայց ամեն դեպքում այնքան էլ սազական չէ United-ի համար, եւ չի կարելի Manchester United-ի երկրպագուն ուղղակի լավ առաջնություն համարել այս տարին։ Հետաքրքիր էր այն առումով, որ Հենրիխ Մխիթարյանը կար ուղղակի այս տարի։ Եվ գոհ է արդյոք Մխիթարյանը խաղաց։ Շատ, շատ գոհ է, տարվա սկզբում, ինչպես բոլորը, այնպես էլ ես չգիտեի տեղը չէի գտնում, ինչու չի խաղում Մխիթարյանը, ինչու չի խաղում, բայց դու Մխիթարյանը
կորցրել էի Մորինյոյի համար, գրում էի չէր պատասխանում. Սիներ տալիս չէ։ Այո, իսկ Սպարտակ, դու եթե ավարտելով հա Մանչեսթեր Յունայթեդի թեման, Facebook-ում ողողված է Պոլ Պոգբան հավասարեցրած իշավոտնուկի հետ, դու համաձայն ես դրա հետ, որ նա այս տարի չարդարացրեց սպասելիքները։ Բնականաբար չարդարացրեց, այլ հարց է, թե ում սպասելիքներն էին դրանք և ինչպիսի սպասելիքներ։ Եթե մարդիկ մտածում էին, որ Պոլ Պոգբան ամեն խաղում գոլ պետք է խփի ու գոլային փոխանցում պետք է տա, բնականաբար այդպես չէր լինելու։ Յուվենտուսից հետո Անգլիայում խաղալը, ինչպես Մխիթարյանի համար բարդ եղավ ադապտացվելը, ու այս տարի այդպիսի օրինակները շատ են, ամբողջ Բարսելոնայի երկրպագունները իմ օրինակով գնամ, հա, Անդրե Գոմեշին են վիրավորում, որովհետև ինքը լավ չէր սկսել, բայց ինչպես երևում է, շատ ֆուտբոլիստների համար ադապտացվելը բավական բարդ process է, մեկ տարի, մեկ մրցաշրջան դրա համար պահանջվելու է։ Այլ հարցը, արդյոք մարզիչը հաջորդ մրցաշրջանում կվստահի այդ խաղացողին, թե ոչ։ Իհարկե կվստահի, իհարկե Պոգբային կվստահեն։ Մխիթարյանի համար էր առաջի տարին, բայց չխանգարեց, որպեսզի նմանատիպ գոլեր չխփի։ Շատ բան, ինչպես հիշում ենք, ինչ գոլեր խփեց։ Եկեք ուրեմն Պոգբային վաճառեք Ռեալին։ Ռեալին Բարսելոնակ վաճառ։ Եվ ավարտելով Սպարտակ, դուք հիշեց այդ Գոմեշի դուբլը նույն խաղում էր, երբ Մասկերանոն գոլ խփեց։ Այո, աշխարհի վերջը մոտենում է։ Շնորհակալություն Պարոնայք, Հայկաց Մկրտչյան, Սպարտակ Պետրոսյան։ Լրատվական ռադիոյի եթերում Վիվարո Ֆենտեզի հաղորդաշարներ, ձեզ հետ ես Ռոբերտ Գասմանը, եւ ավանդական վերջում սա Ռոմայի մարզաշապիկներ նվիրված այս ամենը, իհարկե Ֆրանչեսկո Տոտին, Ռոմայի լեգենդար ավակ, այս մրցաշրջանի ավարտից հետո խաղակոշիկները կանխելու է մեխից, և իհարկե համաշխարհային ֆուտբոլին պետք կգան դեռևս նրա կարգի գլադիատորները, ֆուտբոլիստները և նվիրված խաղացողները։ Ադիոս։ Վիվարո, ստեղծիր քո լավագույն թիմը։